Հովիվ, Աստված ամենուրեք է, Այո, որտեղ էլ որ աղոթենք նա լսում է մեզ, այո լավ ջան։ այդ դեպքում ինչ պարտադիր է մեր եկեղեցի գնալը։ Այս օրերի համար սա շատ արդիական թեմա է։ Դեք անգամ նման հարց տվեցին Աստծոմից ծառայի եւ նա այսպես պատասխանեց։ Էս մտորոտում շատ ջուր կա, ճիշտ է։ Միանշանակ, Բայց երբ որ մենք ծառավում ենք, գնում ենք աղբյուրի մոտ, ճիշտ է։ այո, Եվ այնտեղից ենք հանում։ Այդպես էլ Աստծո դեպքում է, նա ամենուրեք է, նա ամենտեղ կա, բայց զորությունը եկեղեցու մեջ է։ Այս դարաշրջանում ամեն բան հեշտացված է, եւ քրիստոնեությունը նույնպես հեշտացվում է։ Մարդկանց հեշտ է նստել տանը, միայնակ եւ ինտերնետով պաշտել Աստծուն։ Բայց արյուտես, ինչպես ես իմանամ, ես ներող եմ թե չէ, իջև չհայտնվի կողքը մեկը, հենց եկեղեցում, ով որ կտորորի իմ ոտը։ Ես չեմ կարող հասկանալ, ես նրան կարող եմ ներել թե չէ, եթե այդ մեկը չհայտնվի։ Տես, ես չեմ կարող Աստծուն պաշտել իմ պատկերացրած ձևով կամ իմ հորինած կանոններով։ Եթե մենք մեզ քրիստոնյա ենք համարում, Լյոր ջան, մենք պիտի Աստծուն պաշտենք ըստ Քրիստոսի կանոնների։ Իսկ Քրիստոս ասաց, որ մեկտեղ հավաքվել է, չթողեք։ Եվ նա զորությունը տվեց եկեղեցուն, պարգևները տվեց եկեղեցուն եւ պատվիրեց միաբան լինել, միասին լինել։ Զորությունը եկեղեցում է։ ամեն։